Դուք շատ լավ գիտեք, որ Հայրենիք կուսակցությունը վերջի շրջանում հանրապետության բոլոր համայնքներում բացում է նոր գրասենյակներ։ Նոր գրասենյակներ բացելը ինքնանպատակ չէ։ Նոր գրասենյակներ բացելը ունի մեկ նպատակ՝ շփվել ժողովրդի հետ, հասկանալ, թե ինչ խնդիրներ կան մեր ժողովրդի մոտ եւ այդ խնդիրներին տալ լուծումներ։ Նոյեմբերի 16-ին Վաղարշապատ խոշորացված համայնքում տեղի են ունենալու համայնքի ղեկավարի ընտրություններ։ Համայնքի ղեկավարի ընտրություններին Հայրենիք կուսակցությունը մասնակցելու է եւ մեր թիմը որոշում է կայացրել, որ մեր թեկնածուն լինելու է պարոն Խաչիկ Մանուկյանը։ Այո, իմ քաղաքում ընտրություններ է եւ եթե ես մասնակից չլինեմ, ես համարելու եմ, որ դավաճանում եմ իմ քաղաքին, իմ հայրենակցին, եւ քանի որ հիմա ճակատագրական պահեր են, իսկ իսկապես այդպես է, եւ վստահ եմ, որ ոչ միայն Հայաստանում ապրող հայերի, այլ ողջ մոլորակի վրա ապրող հայության հայացքը լինելու է Էջմիածինը, որպես հոգեվոր կենտրոն։ Վստահ եղեք, մենք այդ հաղթական քայլերը անելու ենք։ Ինչու հայրենիքի հետ, ինչու պարոն Վանեցյանի հետ, որովհետև թարմ ուժ է, նոր ուժ է, ջահելներով լի, մտածողներով լի, գիտնականներով լի։ Ամեն անգամ հանդիպելուց, հաղորդվելուց այս գրասենյակում ես տեսնում եմ այն երևելիներին, ովքեր իսկապես նվիրում ունեն մեր ազգին, մեր երկրին, եւ ես վստահ եմ, որ իրենց հետ մեր պետականությունը ավելի զորացնելու կարողություն ունենք։ Եվ մենք չենք վախենում հաղթություն բառը արտաբերելուց, եւ մենք չենք կարող պարտությունը հաղթանակ համարել, մենք իրական հաղթանակներով ենք շարժվելու։ Շնորհակալ եմ։ Հայրենիք կուսակցությունը ի դեմս պարոն Մանուկյանի եւ մեր մնացած թիմի նոյեմբերի 16-ից լույս 17-ի գիշերը տոնելու է հաղթանակը եւ այդ հաղթանակը լինելու է ոչ թե միայն Վաղարշապատ խոշորացված համայնքի համայնքապետի պաշտոնում ընտրվելը, այլ դա լինելու է այն հաղթանակների սկիզբը, որը մենք դնելու ենք մեր հոգեվոր մայրաքաղաքում եւ վերջակետը դնելու ենք համապետական ընտրություններում։ Խաչիկ Մանուկյանը այս պարագայում ճիշտ է ընտրվել Հայրենիք կուսակցության ղեկավարության կողմից որպես քաղաքապետի թեկնածու, երբ քաղաքի ղեկավարությունը ողջամտորեն հանձնվի Խաչիկ Մանուկյանին, նա մտածելու է բոլորիս մասին, մեր հայրենիքի մասին։ Սա տեսակի պայքար է։ Եթե մենք ուզում ենք մեր տեսակը մնա, պետք է քվեարկենք Խաչիկ Մանուկյանին։ Այդ տեսակը անպայման դատապարտված է հաղթելու։ Շատ մեծ ոգևորություն եմ զգում այս պահին։ Գալուց առաջ էլ էի շատ ոգևորված եւ լիահույս, որ ունենալու են մեծ հաջողություն, բայց այսօրվա հանդիպումից, խոսքից, մարդկանցից, վերաբերմունքից այդ վստահությունս ամրապնդվեց գրեթե 100%։ Մեզ հաղթանակ, մեզ բոլորիս հաջողություն, Աստված մեզ բոլորիս պահպան։